Alo. Alo. Ove khosoğu. Derisus ne kezet khosoğu. Hianali. Pas der in chuinzi heratsanov khosis. E vosh tenersitis. Yes kezik khosim. Pat tum panav medik chesner. Sirdat gardazadze. Emish spavazes. Անոր համար ստիպվեցա քեզի հրացանելու։ Բայց դեր ես քեզի շատ զոհված եմ և շատ զոհություններ գնեմ և քեզի իմ ձևովս կծարայեմ։ Ես կխնդրեմ միան հնազանդություն շատ մը զոհերեն և զոհություններեն ավելի լավ է և իմ ցայնս մտի գնելը Սուպքի կարտարեն լավ է։ Շատ լավ դեր, պիտի փորձեմ քեզի մտի գնել, բայց մի ամեկ արցում ունիմ, արդյոք ցայնդ հստակ է, ինչպես ինձի կխոսիս հիմա հեռացայնով։ Զավակս, իմ ցայնս ավելի հստակ է, քան թե հեռախոսը, բայց սրդի խորեն գուկա ցայնս, եթե անտար չլաս և լուր, պնավ չես կրնա լսել իմ ցայնս։ Շատ լավ դեր, խոսանամ, մտիկ բդնեմ քո ցայնդ, և անտարդ ու լուր բդլամ, միայն ինձի ուրիշ արիտ մդուր, հաջիս։ Քեզի բդիդամ ուրիշ արիտմը, բայց կրնա լալ վերջին արիտը, քանի որ քալուստս մոտ է, հսկե և աղոթե, որպեսի արժանի էլ լաս իմ առջևս գնալու, Եվ ապշտագության բադրասը լաս, հիմա հերացանը բիտի կոցեմ, եվ բիտի սկսիմ խոսելու, կուներսիտետ սրդիտ մեջ են, ալբեր։ Շատ լավ դեր, խոսիր դեր, կանզի ձարատ, կեզ մտիկ կնե։ Որեմն պարեգամս, ինչ կուզես սորվեցնել մեզի դերը։ Դեր ու գուզե, որ մենք իր ոտքերուն արջևը լանք և իր ցայնը լսենք, դեր Իսուս սկսե ոչխաններս իմ ցայնս կլսեն և ինձի կհետևին։ Մի ան դերը քիդե, թուն ինչ պետք ունիս, ինչ պետք ունիս լսելու և քո բագասդ քիդե, անոր համար ինքն է, որ մի ան քեզի պիտի առաջնորդե, և ինչ որ ինքը խնդրեց, և ինչ որ ինքը պատվիրեց, պետք է անենք։ Բիդի գարտամ Մատյոս ավետարան 28-րդ գլուխ 18-ն 20-րդ համարները, իսկ Հիսուս մոտեցավ և խոսեցավ անոնցը սելով, ամեն իշխանություն ինձի դրվեցավ երկինքի մեջ ու երկրի վրա, ուրեմն կացեք, աշակերտեցեք բոլոր ազգերը, մկրտեցեք անոնք, հոր, որդին և Սուրբ Օգին անունով, սորվեցուցեք անոնց բահել, ամեն ինչ որ պատվիրեցի ձեզի, Եվ ահա ամեն օր ցեզի հետ եմ և մինչև աշխարհիս վերջը, ամեն։ Ինչ որ դերը քեզի պատվիրեց, բարեկամս, պետք է մարդոց սովեցնել։ Անոր համար, եթե թուն Հիսուսի ցայնը չես գիտեր և չես լսած, ներսիտետ, անոր համար չես կրնար Հիսուսին պատվիրատները սովեցնել մարդոց, մարդոց պատվիրատները կսովեցնես, սուկի կարտավոր չէ, որ մենք Հիսուս գիտնանք, Հաբա իր ցայները սելով, իր Սուրբ Օգին առաջնորդելով, դերը ձեզի օրդնե, ամեն։ Ամեն չաբես, ակնթարթիմը մեջ, վերջին փողին հնչելու ադենը, որովհետև փողը պիտի հնչե, մեռելները հարություն պիտի առնեն առանց ապագանության, ու մենք էլ պիտի փոխվինք։